Երեմիա 43:2։ Այն ժամանակ Օվսիայի որդի Ազարիան եւ Կարեի որդի Յոհանանը եւ բոլոր ամբարտավան մարդիկը խոսեցին եւ ասացին Երեմիային. «Դու սուտ ես խոսում, քեզ չի ուղարկել մեր Տեր Աստված ասելով, թե Եգիպտոս մի գնաք այնտեղ պանդխտանալու համար»։ Բայց նրանք գնացին։ Դա հետևանքներ ունեցավ։ Հպարտությունը մարդկանց թույլ չի տալիս գիտակցել, որ իրենք սխալվում են, եւ նման մարդիկ հավերժություն կանցկացնեն, տանջվելով կրակների մեջ, չգիտակցելով, թե որտեղ են գտնվում։ Աղոթենք։ Հայր, մենք այստեղ ենք ճանաչելու քո ներկայությունը, եւ ես հիմա օգտագործում եմ քո զորությունը օրհնելու բոլոր նրանց, ովքեր հիմա աղոթում են ինձ հետ։ Չար ոգիներին հրամայում եմ հեռանալ Հիսուսի անունով։ Ամեն։